հաղորդյան մասը։ 2027 թվականի հոկտեմբերի 5-ին քաղաքական վերաբերյալ որևէ միջոցով ներառվել, թե քաղաքի միջին ներառվել, Պոլտիկին Մարտավրիցյանը եւ Շիրակի մարզիկական Արմիջոյանը կոչվում են Լուսինե Գնոսյանի կողմից Արտյոմ Սպանուցը պարտակելու մասին հարցերը ենթադրյալ պատվիրակումին եւ կապված։ Գնանեք հետին անառաջարկած։ Եթե հնարավոր է, այսպես հիմա ինչքան է տեղեկացնել։ Չէ, ես արել եմ մասնակցել։ Ինչքան է լարակ ասեք, գնանեք, պատկերացնում եք, մենք տարվա ընթացքում 14000 ժամանակ ապակեք, թե դուք այդ բանը ես հետ եկալ եք առաջարկել։ Չեմ կարող ասել ինչ ասած այս փուլում։ Ինչին ավերաբեր փորձը եւ ինչ ավել, ես կփորձեմ անել հետ եկալ, կարող եք հենց հիմա ինձ հետ հեռախոսով համար փոխանցել կամ ձեր տվյալները անհասկանալու մենք մի հատ հասկանանք ինչի մասին ախոսքը կապ կհասնի։ Ուստի դեք արտագանքես ներախոսը համար նշված են բոլոր դիմումների։ Գնարեք, բայց այս պահին ես չեմ կարող 14000 ներդրություն եմ խնդրում, այլ հարկերի քաղաքացի։ Ես չեմ կարող 14000 շատ հագի չեմ ասելու։ Շատ կներեք, դու մարտիկացիների պաշտպանն եք, պաշտպանն եք եւ ցես փողոք ան ներկայացնել, որ տրված հաղորդման վերաբերյալ 23 թվականի հոկտեմբերի 5-ից պատասխան չի տրվել։ Դուք այդ փողոքը պիտի վարակելի քաղաքացի։ Տիկին դատախազինողած բոլոր հարցերը ձեզ են գալիս, Տիկին Մանասյան։ Այո, մտածեցի, որ գուցե քաջակցի հանդիպեմ Տիկին դատախազինից, որպեսզի իրենք ելույթ ստացեն, թե ինչ ստացվեց մի փոքր։ Քաջակցեք հանդիպեք։ Սա ուստի անիմաստ է։ Եվ այսպես շարունակ։